Ինչպես արդեն հասկացաք, Նունե Եսայանը նախորդ ամսին իր ընկերներին, բարեկամներին և երկրպագուներին հրավիրել էր Joe's Music Hall, որտեղ երգչուհին նշում էր իր ծննդյան տոնը։ Դուք այժմ դիտում եք երեկոյի բացառիկ նկարահանումները Կամոբլոգ ժամանցրագրում։ Եսայանի ծննդյան երեկոյի ընթացքում տեղի ունեցավ երգչուհու նոր ինտերնետային կայքի, ինչպես նաև Նունե Եսայան ֆան կլաբի պաշտոնական ներկայացումները։ Երգչուհու ծննդյան երեկոյի ողջ ֆոտոշարքը և ամբողջական վիդեո տարբերակը կարող եք դիտել 3w.kamoblog.tv վիդեոբլոգում։ Սիրտս հիմա, աղ չգիտեմ, սերը ինչ է որտեղից, և ինչու է սիրտը իմ հանում հունից, զգացմունքը այս, եթե սերեն ամբանել, անդատ հար պատրաստ եմ ես այդպես սիրը, աղ չգիտեմ, սերը ինչ է որտեղից, և ինչու է սիրտը իմ հանում հունից, զգացմունքը այս, եթե սերեն ամբանել, անդատ հար պատրաստ եմ ես այդպես սիրը, Yeah.
Այո։ Այսօր նույնը ինձ են դիակապացության է, ուրեմն։ Ես ուզում եմ ասել շնորհակալություն ձեզ բոլորից, երե երկրպագուտեր եւ քանակունի բացման համար եւ կայքի համար։ Եվ որ դուք այդպեսի հավատարիմ եք եւ մտերիմ եք Բուդե Եսեանին, միշտ նրա կողքն եք բոլոր ժամանակաթափներում եւ շատ ուրախ եմ որ այսպեսի երկրպագուտերին ունեք Եսայանը։ Շնորհակալություն ծափարություն է երկրպագուտերին։ Նասում են դուրի զուրեց, հերացել հույսից, ինքոս էր չի մորացվեն, չի կորել անդաց, կարել վերադաց, կարել վերադաց, ոչքոս էր չի մորացվեն, կարել քրկություն, դու այդ ասացիրին,